Այսօր կասեմ, թե ինչպես խթանել ձեր վաճառքների աճը։ Երբևէ մտածե՞լ եք, թե ինչու ձեր առաջարկը չի վաճառվում այնպես, ինչպես դուք սպասում էիք։ Դա կարա լիներ, որ դուք չեք օգտագործում ճիշտ մարքեթինգային ռազմավարությունները։ Կասեմ երեք հիմնական ռազմավարություն, որոնք կօգնեն ձեզ մեծացնել վաճառքները։ Առաջինը ձեր թիրախային լսարանին պատկերացնելն է։ Պարզեք, ովքեր են ձեր պոտենցիալ հաճախորդները և կենտրոնացրեք ձեր ջանքերը նրանց վրա։ Երկրորդը կոնտենտն է։ Ստեղծեք օգտակար և հետաքրքիր կոնտենտ, որը կգրավի ձեր լսարանի ուշադրությունը։ Երրորդը սոցիալական մեդիայի օգտագործումն է։ Ակտիվ եղեք սոցիալական ցանցերում, շփվեք ձեր լսարանի հետ և գովազդեք ձեր առաջարկը։ Օգտագործեք այս երեք քայլերը և կտեսնեք, որ ձեր վաճառքները կսկսեն աճել։ Բաժանորդագրվեք, որպեսզի բաց չթողնեք ստանալ մարքեթինգային նոր խորհուրդներ։